Պարոն Սարոյան, նաև նման կարծիքներ ենք իմանում, որ այս բացահայտումների ֆոնին, երբ որ արցախյան հերոսին է առնչվում հենց այս կոռուպցիոն սկանդալը, ադրբեջանական լրատվամիջոցները շահարկում են այս հարցը, ինչ է կարծում, այս բացահայտումները Հայաստանի վարկանիշի վրա, միջազգային վարկանիշի վրա դրականորեն կանրադառնան, թե բացասական։ Իհարկե, այս հեղափոխությունից առաջել էին ասում, տուրիստները էլ չեն գա Հայաստան, մեր վարկանիշը կնգնի եւ այլն։ Հակառակը եղավ, չէ՞։ Հակառակը եղավ, այսօր Հայաստանին նայում են որպես խաղաղ անազանդության գործիքակազմով, թավշյա հեղափոխությունը իրականացրած այնպիսի երկիր, որտեղ որևէ կրակոտ չեղավ, որևէ մարդը մարդու, այդպես ասած, մարդ չսպանվեց եւ այլն, բայց ռեժիմի փոփոխություն եղավ, հիմա էլ համակարգը փոփոխություն է տեղի ունենում եւ այլն։ Եվ մատով են ցույց տալիս քաղաքագետները եւ այլն, քաղաքական գործընթացներին հետեւող մարդիկ ընդհանրապես շատ ու բան նայում են, թե աշխարհում այսպիսի դեպք եղել է, ինչպես ժողովուրդը ոնց է ոտքի կանգնել, ոնց այդպիսի գիտակցության է եկել, որ բռնությունը մերժել է եւ կարողացել է այդպիսի փոփոխություններ անել։ Հիմա դուք ասում եք, այս կոռուպցիայի դեմ պայքարի ուրեմն շրջանակներում կարող է մեզ Բաքվում կամ ինչ որ այլտեղ, ինչ որ այլ աչքով նայեն։ Բաքվում ինչպես կնայեն, ինչի հետաքրքրում։ Ընդհանրապես մեզ ոչ մեկից չպետք է հետաքրքրի, որովհետեւ այն ինչ որ այն իրենց մոտ կա, մենք կարող ենք ծիծաղել իրենց վրա, ծիծաղել, թե այն Ալիևը ինչ որ ստեղծել է, ինչպիսի կլանային համակարգ, պետություն, մեկ ընտանիքի եւ ուծածված ժողովուրդ եւ այլն, մենք կարող ենք ծիծաղել։